Այսօր նորից հրավիրված եմ հարսանիք, դրա համար get ready with me, բայց սկսում ենք ներքևից, որովհետև երկու անիրական բարձրակրունկներ եմ ձեռք բերել Սալիից ու պիտի իրանց շուրջ կառուցենք մեր լուքը։ Սկսենք առաջի տարբերակից, որ իմ նախորդ հոլովակի շագանակագույն կոշիկների սևն է։ Սիրահարվել էի այդ կոշիկներին և դուք բոլորդ արձագանքել էիք ու շատ էիք հավանել։ Ինձ չկորցրի և գնեցի իրենց սևը։ Ընտրել եմ այս անիրական կամբինեզոնը, եկեք հագնենք, նոր ցույց կտամ երկրորդ տարբերակը։ Չեմ ասի, որ սիրահարվել եմ այս շորիկին, բայց կլինեն նշաններ։ Իսկ հիմա ցույց կտամ կոշիկների երկրորդ տարբերակը։ Կարծում եմ, որ այս կոշիկները ստեղծված են հենց այս կամբինեզոնի համար։ Չնայած իր բարձրությանը, անիրական հարմարավետ է։ Երկուսն էլ ուղղակի հիասքանչ են, բայց եկեք ընտրենք այս տարբերակը, որովհետև կարծում եմ կամբինեզոնի համար է ինքը ստեղծված։ Մեծամասամբ ես իմ բոլոր կոշիկները վերցնում եմ Սալիից, որովհետև բնական կաշվից են, հարմարավետ են, ինչպես նաև 120 օր երաշխիքի մեջ են։ Զարդերից ընտրել եմ այս մատանին, այս չոկերը և թևնոցը։ Ի դեպ, Սալին այս տարի նշելու էր 35-ամյակը, ինչը խոսում է իրենց անփոփոխ որակի և հաճախորդների վստահության մասին։ Եվ ամուսնական մատանիներս։ Ես գրեթե պատրաստ եմ, մնաց օծանելիքը։ Այսօր ընտրել եմ այս նոր շքեղությունը, որը ունի մարակուայի նոտաներ։ Վերջ, ես պատրաստ եմ։ Խնդրում եմ գնահատեք լուքս 1-ից 10 բալային համակարգով և մեկնաբանություններում նշեք, թե արդյոք ում հարսանիքին եմ հրավիրված։